2008-ից այս վիճակում եմ, մի անգամ հիդիկը նպարկել եմ, քնել եմ, ու առավոտը դեր եմ կացել, արդեն ես վատ վիճակում, իմ աղջիկն ու իմ մաման են, եկան, ես իրանց քնամքի տակ եմ, եթե իրանք չլեին, ես էլ չէի լինի, կմահանայի ու էլ չէի լինի, ես արդեն վերակենդանացման բաժնում, կոմայի մեջ եմ եղել, մի կերպ բժշկի սոգնությամբ, Մրադյան Սամվելն ա եղել իմ բժիշկը, շատ հոյակապ բժիշկա է, ես շատ շնորհակալություն եմ հայտնում իմ բժշկից, որ հիմա ես իմ ընտանիքի հետ եմ։ Ինքը հիվանդ էր, սրտի պրոբլեմ ուներ, պետք օպերացիա անեին։ Ճիշտ ասած, այդ սենյակը հենց ուզում էինք, որ սեփականաշնորհեն կարողանան գոնե վաճառել իր սրտի պրոբլեմը, այդ օպերացիան կատարվեր, այդ վիրահատությունը կատարվեր, բայց դե չհասցրեցինք ոչ մի բան անել, որ ասում ա շաբաթ ուրբաթից շուտ եկավ, իրոք որ այդպիսի մի բան եղավ, ու անսպասելի, շատ անսպասելի, մի անգամից հենց վատացավ Արևիկը։ Դիմում եմ մի քանի անգամ գրել, այն ժամանակ դե բան ա եղել, այն ժամանակ սեփականացման գործերը սարեցված էր, մի քանի անգամ դիմել եմ, սարեցրած ա եղել քաղաքապետարանում, ինձ ասել են, որ չենք կարող էլի բան անենք սեփականաշնորհեն։ Հա, մի տարի առաջ բան արեցի, դիմում գրեցի, դիմում խնդրանքով, որպեսզի սեփականացման գործերս արագացնեն էլի մի քիչ։ Քանի քառակուսի ա։ 12 քառակուսի ա, մի սենյակ ընդամենը ու ընդհանուր ամեն ինչը, զուգահանը, բանը, բաղնիք ընդհանրապես չկա, ընդհանուր կոմունալ հանրակացարաններից ա։ Մեկ տարի առաջ դիմեցիք, բա իսկ ինչու չեն, հա, ընթացք տալիս։ Մեկ ասել են ծարեցված ա, Կարապետ Իսրայելյանի օրոքել են դրում գրել, էլի ասել ա, սարեցված ա, մենք չենք կարողանա, իսկ հիմա արդեն ես տեղյակ եմ, որ նախագահը պարոն Սերժ Սարգսյանը թույլատրել ա, որ բոլոր հանրակացարանները սեփականացնել կարելի ա, սարեցվածությունը արդեն անցել ա, տեղյակ եմ դրանից, որովհետև ես կարդացել եմ այդ, մի տարի ա արդեն տրվել ա այդ թղթերը, ինքը խոստացել ա պարոն Մանուկյանին, կարգադրել ա, ասել ա այս հարցով զբաղվի անպայման, պարոն Մանուկյանն էլ ասել ա կզբաղվենք, ու չի զբաղվել մինչև հիմա, խոստաց թղթերը բոլորը տարվել ա Միքայելյան Մարիամի անունով, պիտի սեփականացվի այդ ձեր դստեր անունը, հա, ուզում եմ, որ իր անունով լինի այդ տունը, որ իմ երեխան ինձ հետո կարողանա ապրի, խոստացել են ու չեն արել, փաստաթղթերը լրիվ տարվել ա անպայման, քաղաքապետին հավատում եմ ես, որ կանի, ուղղակի ես շատ որ չեմ կարում քայլեմ, չեմ կարողանում ինքնուրույն մի բանով զբաղվեմ, չեմ կարողացել հետաքրքրվեմ, մի գուցե հետ էլ ա պատճառ, որ չեն հետ բան արել, չեն սեփականաշնորհել, բայց 6 տարի առաջ էլ, որ ես հիվան չեմ եղել, էլի ներկայացել եմ, տասնականի օր ինքը ընդհանրապես չի խոսացել, կոմայի մեջ, հույսեր չի եղել, ու տենց հրաշքով այս աղջիկը սկսեց աչքերը բաց, վիրահատելու պրոբլեմ ունեցել ա, դե հիմա էլ մնում ա նույնը, բայց այս վիճակում չգիտեմ կարվի չի արվի, ես չեմ կարա ասել, ամեն օր, ես հիմա ամենաէժան դեղերն եմ կարողանում առնել, ամենօրյա դեղերն ասա, Արևիկի թոշակը, դե բազա, աղջիկ երեխայա,
շատ լավ սովորող երեխա էր, ոչ մի տեղ չկարողացանք, բոլորն էլ գիտեն, ամբողջ դպրոցը գիտի, ուսուցչական կոլեկտիվը գիտի, ճանաչում են, գիտեն, որ Մարիամը շատ լավ է սովորել, ու բոլորը ափսոսում են, որ հիմա ինքը բարձագույն չի տվել, դե չի տվել, որովհետև մենք նույնիսկ մտածում ենք, որ նույնիսկ եթե անվճար ընդունվի, մենք արդեն պրոբլեմ կունենանք գնալ գալու համար, ամեն ինչը մեզ համար պրոբլեմ էր, դե չենք դիմել, չեն օգնել, ամեն ինչը, էդ էլ գիտենք, մի խոսքով մենք մեզանից ենք նեղացած, որ չենք կարողացել ոչինչ անել, ես առաջ տվել եմ շատ շուտ, մի քանի տարի առաջ, ինձ ասել եմ ոչինչ, որ չսեփականաշնորհվի, ձեզ ով է հանում ընդեղից, դե ընդեղից ոչ մեկը չի հանում, ճիշտ է, բայց ընդեղ չենք կարա պահենք արևիկին, ստիպած եմ ես արևիկին բերել սեղ իրա երեխայի հետ միասին, ընդեղ հարմարությունները ինչի, զուգարան գնալա, լողանալա, լվացվելա, ընդեղ հարմար չի, սեղելի մի կերպ յոլա ենք տանում, հիմա ես երկու տղա ունեմ, երկուսն էլ վարձով են ապրում, իրանց ընտանիքով վարձով են ապրում, դե պարզ է, ստեղ հնարավոր չի ապրել միասին, դրա համար ես ընդեղ չկարողացա արևիկին պահեմ, ես բերել եմ ստեղ արևիկին պահել իրա երեխայի հետ միասին, ճիշտ է, ես ոչ մեկից չեմ նեղանում, ով է իմ անում, ես ինչի պետք է դիմեմ, գնամ, խնդրեմ, որ նպաստան կամ, չեմ դիմել, չեմ էլ կարա նեղանամ որևէ մեկից, բայց այդ տան հարցով ես դիմել եմ, դիմել եմ շատ շուտ, որ ինձ ասել են ոչինչ, թող չսեփականաշնորհվի, բայց հետո, դրանից հետո դիմել ենք, թղթերը տված է, ասել են գործը ընթացքի մեջ է, բայց դե առայժմ ոչ մի տեղ ասար, առայժմ ոչ մի տեղ, իսկ ինչ հիվանդությունա, ինսուլտ, ինսուլտ, ինքը չի խոսացել ընդհանրապես, լեզուն հանուրաբացվել, դե ոչինչ, ասենք սայլակ դուրս են գրել, սայլակով տանում ենք, մանենք տալի, դրանց էլ ենք շնորհակալ գո, բոլոր դեպքերում բժիշկներից շատ շատ գոհ ենք, շատ հոգա, ամենայն ազնությամբ, միգուցե մտածեք, որ ես չէ, իրոք հնամքով են վերաբերվել ինձ հիվանդանոց, ոչ մեկը հույս չի ունեցել, որ արևիկը կվերականգնի, բայց փառք Աստծո.